մասին, այո, շատ շնորհակալություն, որ ակցիան կազմակերպեցիք, ու նման բազմիցս լիքը ծնողներ կան, որոնք իրանց տանը նստած, այո, շատ մեծ ցավ են ապրում։ Մեր ցավի վրա նորից աղ լցրեցիք։ Չեմ կարող բառերով բացատրել, ինչ ենք զգում։ Ամոթ ձեզ, դուք պետք է հասկանաք, որ բոլորդ յուրաքանչյուրդ ապրում եք մեր որդիների կյանքի արյան գնով։ Դուք գողացաք մեր որդիների գարունները։ Իսկ դուք որևիցե մի օր եկել եք, որևէ մեկից դուռը թակել եք, որ հարցնեք, ասեք, ծնող ջան, ինչ ես զգում, ինչի կարիք ունեք, թեպետ փառք ասու, ոչ մի բանի կարիք չունենք։ Մենք մեր որդիներին ենք ուզում։ Խի պետքա 40 տարեկանում մարդիկ լինեն մեծ ցավերի տեր։ Չեմ կարող բացատրել, ցավս այնքան մեծ է, ցավս անասելի ցավ եմ ապրում, որ ինչի համար, երբեմն իմ որդու նկարի հետ եմ վիճում կռվում, ում համար, այս դավաճան ազգի, որ գնալով Եռաբլուր մեծացավ, ու ամեն Աստծո օր ես Աստծուն խնդրում եմ, որ ոչ մի ծնող այլ այս ցավը չտեսնի։ Իսկ ներողություն եմ խնդրում, ինչ եք զգում, երբ օրինակ տեսնում եք, որ իշխանությունները այսպես անհոգ, նորից եմ ձեզ վառներով, իրենց թմբուկներով, իրենց դիսկոտեկներով իշխանությունները բան չունեմ ասելու, իրանց մակարդակը 1000 ներողություն պլենդուզից ցածր են արդեն հասցրել, ամանչում ենք, որ ասենք իրանք մեր երկրի դեմքն են, անկեղծ եմ ասում, ամանչում ենք ասենք, մենք այնպիսի տղաներ ենք տվել այս հայրենիքի համար, որ այդ տղաների հանուն մեր որդիների համար այդ բարձր իրանց անունը բարձր պայլա, նման ձև պետք չի իրենց պահել, այս ինչ է կատարվում, ոնց որ մանկապարտեզում լինենք, մանուշակ մանկապարտեզը տեղափոխվել է Բաղրամյան 26, ես չեմ հասկանում ինչ է կատարվում, նորից եմ ասում, մեծ ցավ եմ ապրում, հոգուս ցավը բացատրելի չի ու ոչ թե միայն իմ, այլ իմ նման ցանկացած հերոսի ծնողի, այս անելու չի, ու որ այսօր դուք ասում եք ինքը որ գա Եռաբլուր, Եռաբլուրը սրբատեղի է, Եռաբլուրը կրկես չի, որ իրանք կրկեսում գնում են իրանց, նորից եմ ասում, ինքը գնում է ասում է շնորհակալություն, 2 օր հետո գալիս է Եռաբլուր, որ ինչ ասի, տղեկ ջան ապրեք, որ ձեզ զոհեցի, այսօր եկել եմ, ինչ եմ ասում ձեզ, մեկը իմ որդին, որ կենթանի լիներ, հիմա հաստատ չգիտեմ ինչ էր կատարվել, ինչ է նշանակում, այնտեղ ինքը գնա մեզ խայտարականի, ստեղ գա ասի շնորհակալություն, ինչի համար, որ այսքան հազարավոր ինվալիդ տղաներ մնացին, հաշվանդամ տղաներ ունեն, ամաչում եմ, նայում ես երիտասարդ տղայա սայլակով, որքան երեխաներ անհայր մնացին, որքան ծնողներ անորդի մնացին, սա ապրես չի, անկեղծ եմ ասում, ամեն քայլափոխի արցունքն աչքերի գլուխը չես բարձրացնում, որպեսզի քեզ ծանոթ մարդիկ չտեսնեն, սա անթույլատրելի է, ես չգիտեմ ինչ է կատարվում։ Վահագն Խաչատուրյանը երբևէ ձեզ որպես զոհվածի մայր շնորհակալություն հայտնել է։ Վահագն Խաչատուրյանը իբր գիտի, որ այդ զոհված հերոսներից որ մեկը ում ծնողն է կամ ծնողի որդին որ մեկն է, ինչի մասին է խոսքը, որևէ մի պատկան մարմին եկել է հերոսի ընտանիքի դուռ բացել։ Ինչի մասին է խոսքը, իրանք բոլորի վրա թքած ունեն։ Մերի Ավագյան, Գևորգյան Ռոբերտի ծնողն եմ, որը զոհվել է 2022 թվականի սեպտեմբերի 13-ին ներքին հանդում Կապանում, ասեմ ավելին, այդ ցավալի լուրը անգամ պատկան մարմինները իմ դուռը չեն թակել, ասել հարգելի ծնող, գոնե շնորհակալ ենք լավ, որ որդի եք տվել մեր հայրենիքի համար, ինչի մասին է խոսքը, ես իմանում եմ Տիլեգրամյան ալիքից, Ինչի, երբ որ թշնամին իմ որդուն նկարում է ու գցում է Տիլեգրամյան ալիք, ասում է, որ այս տղու գլխավորությամբ մենք լիքը զոհեր ենք տվել, բայց մենք վրեժը լուծել ենք։ Ինչի համար։ Մենք արժանի չենք ոչ մի հերոսի ծնող, ուրեմն իր եղբայրը արժանի էր, որ ինքը շնորհակալություն հայտներ։ Նորից եմ ասում, յուրաքանչյուրիդ հետ խոսելուց ինձ կներ, ամանչում եմ ձեր դեմքին նայեմ, որտեղ վատ եմ զգում։ Այս այն երկինն է, որ մեր տղերքը սրբությամբ պահեցին, արյան գնով պահեցին, ու նրանց արյունը ինչ արեցիք, նրանց արյունը դեռ չի սառել, իսկ դուք ինչ եք անում։ Խելքի եկեք, ամոթա։ Հերիք չի հայրենիք կորցրեցինք, մի հատ էլ գնում եք հլո շնորհակալություն եք հայտնում, հանուն ինչի։ Մի հատ եկեք կանգնեք ցանկացած հերոսի ծնողի աչքերին նայեք ու ասեք շնորհակալություն, այդքանը կարա կանեք։ Ու մենք կընդունենք ձեր շնորհակալ, այսքանից հետո որ դուք Աստված է դառնաք, միևնույնն է մենք չենք ընդունելու ձեր ոչ ներողությունը, ոչ շնորհակալությունը, որտեղ դուք մեզ գնացիք հրապարակավ խայտարակեցիք։ Սա անելու չէր, սա ընդունելու չէր։ Ամոթ եմ ապրում, անկեղծ եմ ասում, գոնե հաղթանակած լինեին, հասկանում եմ, անգամ դուք չհայտարարեցիք սգո օր,
Սքո օր անգամ չհայտարարեցիք։ Ինչի մասին կարելի է խոսալ, սա պետությունն է, սա ազգ է, սեպտեմբերի 13-ին 300-ից ավելի զոհ ենք ունեցել, դուք սքո օր անգամ չհայտարարեցիք։ Իսկ ես երկրի համար արժեր, որ մենք մեր տղաներին տվեցինք, հլե դուք ինձ հարցրեք, ինձ ոչ էլ պետք էր, որ ձեր համար ես որդի եմ տվել, որտեվ ամեն քայլափոխին տեսնում եմ դուք ոնց եք մեր երկիրը նվաստացնում ու փորձում եք պառակտել, ինչի համար, ուղղակի ապշում եմ, ոնց կարելի է այսպես, փոխանակ այսքանից հետո մեր երկիրը գնալով ավելի ծաղկեր, գոնե նման բաներ գոնե չտեսնենք, ամոթ էր, ես ամաչում եմ, անկեղծ եմ ասում ձեզ։ Մեր Հայաստանի տարածքից դուրս բոլորը մեր հայազգից են խոսում։ Այն դեպքում, երբ որ ամենտեղ մեր հայազգը միշտ հաղթանակած է եղել։ Իսկ այսօր մենք պետք մարդկանց մոտ գլուխ ենք կախում, ինչի համար։ Կներեք, իսկ ինչ է դուք երբ ասում են, որ այս իշխանությունը խաղաղություն է բերել, ասում են հիմա խաղաղություն, այսինքն մոռացել են պատերազմը երբ էր եղել։ Նորից եմ ձեզ ասում, ես ասել եմ, ասում եմ, էլի կասեմ, երբ որ ասում են մենք պետքա դաժե մեր իրանց նվիրած, սկուտեղով նվիրած հողերը հետ բերենք, դա էլ եմ ցավ ապրում։ Ինչի համար, որտեղ սկուտեղի վրա դրեցին, մատուցեցին, էլի իմ նման լիքը ծնողների պետքա սարքեն սևազգեստ հետ բերեն, դե հիմա ոնց տվել է, գնացեք սկուտեղով էլ հետ ուզեք։ Ինչքան զոհ տվեցինք ու մեր տղերքը արյունով են այդ հողերը պահել, ասելու չի։